Ողջունում եմ, սիրելի հայրենակիցներ ջան։ Ինչպես այս ամիսների ընթացքում, այսօր էլ մենք հավաքվել ենք ասելու, որ պահանջատեր ենք։ Ոչ մեկ, ոչ մի փոքրիկ խմբակ չի կարող գողանալ այս ժողովրդի քվեն։ Եվ մենք յուրաքանչյուրս սրա համար պիտի լինենք պահանջատեր։ Մենք բոլորս էլ տեսանք այս ամիսների ընթացքում ինչ արեցին։ Վարչական ռեսուրս էին կիրառում, վախեցնում էին, մեր ընկերները այսօր քաղբանտարկյալներ են, որովհետև իրենք հասկանում էին, որ հայ ժողովուրդը վերջապես ոտքի է կանգնել ու պահանջում է, որ պիտի գնան։ Եվ մենք այսօր էլ այդ նույն պահանջով պահանջում ենք մեր երկրի սահմանադրական դատարանին կատարել ոչ կողմնակալ, անկախ որոշում, վճիռ։ Վերջի վերջո պիտի հասկանանք, որ սա երկիր է, որ սա պետություն է, ու այս պետության ինստիտուտները պիտի գործեն անկախ։ Իսկ իրենք փորձում են այս պետության ինստիտուտները հարմարեցնեն Ադրբեջանին։ Չի լինելու դա։ Մենք դա բոլորով կանխելու ենք ու ստիպելու ենք, որ այս փոփոխությունները վերջապես լինեն։ Մարդիկ կան, շարքերով քայլում ենք, բոլորը բողոքում են, բոլորն ասում են, որ աշխատանքից ազատվածներ ունեն, որ աշխատանքից ազատում են, վախեցնում են։ Ո՞ւմ եք վախեցնում, ինչի՞ց եք վախենում։ Այդքան վախեցող չէիք ամսի 18-ին, 19-ին Ադրբեջանը համաժողով էր կազմակերպել։ Դե այդքան վախեցող չէիք, մեկն ու մեկը ձեզանից կկանգներ ու կասեր՝ սխալ եք խոսում, էս ինչ եք խոսում։ Իրար հերթ չտալով վիդեոները միացնում են ու սկսում են ինչ-որ բաների մասին խոսալ։ Այո, ճիշտ էինք ասում, ճիշտ էինք ասում, որ դուք ադրբեջանական օրակարգ եք առաջ տանում։ Դուք ուզում եք ադրբեջանցիներին բերել ու վերաբնակեցնել Հայաստանում։ Ճիշտ էինք ասում, ու թող ոչ մեկը իրենցից, ոչ մեկը ուժեղ չձևանա, ուժեղ էիք այս 8 տարիների ընթացքում, էնպես կանեիք, որ ժողովուրդը հավատար, որ ուժեղ եք։ Ուժեղ էիք, մեկն ու մեկդ կկանգնեիք ու կխոսայիք։ Կասեիք՝ սխալ եք անում։ Դուք այդքան քաղաքական կամք չունեք։ Դուք այդքան քաղաքական կամք չունեք, որ սոր հավաքվել ենք բոլորով Սահմանադրական դատարանի մոտ, պահանջելու երկրի գերագույն դատարանից անվավեր ճանաչելու 2026-ի ազգային ժողովի ընտրությունները։ Դուք այ այդքան տապալել եք։ Դուք այ այդքան չեք կարողանում կազմակերպել ընտրություն, որովհետև դուք հայի ու Հայաստանի շահի մասին մտածող չեք։ Դուք մտածում եք միայն Ադրբեջանի շահի մասին։ Ժողովուրդ ջան, հուսալքվել չկա։ Մենք հույս ունենք, որ այս դատարանում վերջապես վերականգնվելու է արդարությունը, արդարադատությունը վերակենդանանալու է։ Հույսներս չենք կտրում, որ այս դատարանում ոչ կողմնակալ վճիռ է կայացվելու։ Պայքարը շարունակելու ենք և ամեն օրինական, իրավական ճանապարհներով պիտի այս իշխանությունը հեռանա, պիտի գնան։ Ես հատկապես ուզում եմ մարզերի մասին խոսել, հատկապես մարզերի, որտեղ կիրառեցին վարչական ռեսուրս, որտեղ կիրառեցին բոլոր հնարավոր տարբերակները, վախեցրեցին, աշխատանքից ազատեցին։ դպրոցի տնօրենները, բուժհաստատությունների տնօրեններին, ստիպեցին, որ իրենց հավաքներին իրենց աշխատակիցները ներկա լինեն։ Ու այդ ամենը լավ գիտեն մարզերում։ Դուք ինչքան էլ փորձեք խաբել, ժողովուրդը դա տեսել է։ Դուք ինչքան էլ փորձեք կոծկել, ժողովուրդը դա գիտակցել է, որ դուք այս ընտրությունները իրականացրել եք բացառիկ կեղծիքներով։ Այո։ Եվ վերջում, նորից եմ ասում, չենք հուսալքվում, գնալու ենք մինչև վերջ, մինչև փոփոխություն, մինչև Նիկոլ Փաշինյանի հեռացում։